fuori uscendo, lo schiamazzo va crescendo, prende forza poco a poco, vola già di loco in loco, sembra il volo la tempesta che ne sente la foresta, va di canto brontolando e si fa dolore gelare, alla pinta botte scoppia, senza paga terra d'odia e produce nel frissone come un colpo di cannone. Նա իր կատարյալ երգեցողությամբ գերել է Բուենոս Այրեսի և Լոնդոնի, Մոսկվայի և Պրետորիայի, Նյու-Յորքի և Մյունխենի աշխարհի շատ ու շատ այլ քաղաքների երաժշտասեր հասարակությանը։ Նա երգել է աշխարհի ամենաճանաչված բեմահարթակներում, ինչպես Մետրոպոլիտեն Օպերա, Covent Garden, Cologne և այլն, ամենաճանաչված երգիչների հետ, ինչպես Լուչանո Պավարոտի, Պլաչիդո Դոմինգո, միշտ բարձր պահելով հայի անունը. Faust, Don Juan, Carmen, Nabucco, Attila, Arshak II. Եվ մի քանի տասնյակից ավելի օպերային ներկայացումներում է հանդես եկել նա, միշտ կատարելով գլխավոր դերեր, առանձնանալով մասնագետների ամենաբարձր գնահատականներին։ Պետք է միշտ ընդունել իմ տեսակետից մարդն այնպես, ինչ ինքը կա, իր թերություններով և առավելություններով հանդերձ։ Կյանքը կյանք է, բացատրության կարիք չի զգում, իսկ բացատրությունը դա արդեն հավերժական անմիտ կյանք է, դեմ կյանք, դեմ կյանքում ամենակարևորը իդեալականության հասնելն է, չունեմ կրեդո, չունեմ սահման, չունեմ սիրո սահման և ատելության, հիմնական կարգախոսը դա կյանքն է, կյանքը ցույց տա։ Իրական արտիստի համար շատ կարևոր են գիտելիք, տրամաբանություն, աշխատասիրություն, բնատուր տաղանդ, կա արդեն ինքը արտիստը։ Եվ այսպես եթերում Բոհեմն է և մեր հյուրը ճանաչված երգիչ Բարսեղ Թումանյանը։ Պարոն Թումանյան, մեր հաղորդումը կոչվում է Բոհեմ և կուզեի… Իսկ երասերի դեպքում ես խնդրի վրասայիք Բարսեղ, քաղաքական գործից չէ։ Շատ բարի, կուզեի, որ խոսեինք Բոհեմի կյանքի մասին, այն ինչ որ կար Երևանում և ինչպիսին է այսօր։ Դե ճիշտ ասած, երեք և այսօր տարբերություն կա իհարկե, բայց դե դա էլ կախված է Բոհեմիկ մարդկանցից, եթե իրոք ստեղծագործական ամբողջ մթնոլորտը կապ ունի իրար հետ, այսինքն ստեղծագործողները, արվեստագետները, գրողները, գիտության մարդիկ, նկարիչները, այլն, ուրեմն կլինի, ճիշտ ասած, ես ունեմ մի շրջապատ, որը այդքան էլ մեծ չի, իմ նախընտրած արվեստագետներին միշտ էլ առնչվում ենք, միշտ էլ հաճույքով զրուցում ենք և արվեստի, և ընդհանրապես առօրյայի, գիտության, հիմքերի և ապագայի մասին, բայց մեծ ինչ-որ արարողություն կամ ինչ-որ մեծ մի բան չեմ տեսնում, կարևոր բան չեմ տեսնում, առաջ կար, մթնոլորտը ավելի եռուն էր։ Կուզեի խոսենք ձեր ստեղծագործական սկզբի մասին, ինչպես եղավ այդ սկիզբը, ինչպես որոշեցիք դառնալ երգիչ։ Դե գիտեք, ինչպես բոլորի մոտ, Գյոթե ասած խոսքերով 90% աշխատանք կամ 99% աշխատանք, 1% տաղանդ։ Դե աշխատանքի շնորհի իհարկե երազում էի, որ դառնայի արվեստագետ կամ նկարիչ կամ գրող կամ երգիչ, ինչևից է, կամ ճարտարապետ։ Դե հարցը նրան ես նախընտրեցի երգիչ դառնալ, որտեղ ամենահեշտը դա էր մոտը ստացվում։ Դուք ասացիք, որ արվեստը 99% աշխատանք է պահանջում, այսինքն դա երևի թե 99% ուղեղով գիտականորեն մոտենալ արվեստին, այո, այ ինչպես է, շատերին թվում է, որ երգելը դա հենց բնատուր ինչ-որ մի բան է, ձայնը կա և ամեն ինչ ստացվում է։ Դե ձայնը պետք է լինի, ոչինչ չի ստացվում, ինչ խոսք, իսկ մնացածը բնականաբար մեծ աշխատանք է, այսինքն գիտական աշխատանք, ամեն մի գործը, եթե ուսումնասիրում ես, պետք է կերպար ուսումնասիրես, պետք է ժամանակ ուսումնասիրես, պատմությունը և այլն, ինքը բեմադրությունը, հագուստը, ինչպես ես դու ներկայացնում, պետք է լսես կամ իմանաս բոլոր երգիչները մինչև քեզ, որ կատարել են, ինչպես են կատարել, դու պետք է տարբերվես, դե ուզես ես տարբերվես քո ձայնով կամ քո կերպարով, բայց համենայն դեպս քո նոր կերպարի մուտքը պետք է անես։ Ես միշտ էլ աշխատել եմ տարբերվել, ոչ թե որ միայն տարբերվեմ, այլ նոր ձևով ներկայացնեմ այդ կերպարը։
ghiaccio peteror. E l'alma in petto ad Achille. Բազմաթիվ միջազգային մրցույթների եք մասնակցել, դափնեկիրեք, այդ ինչպես էիք այն ժամանակ կարողանում այդ մրցույթներին մասնակցել, չէ՞ որ ասենք շատ դժվար էր, հենց նույն կոմունիստական հասարակարգը ինքը բոլոր ինչ էր թույլ էր տալիս դուրս գնալ մասնակցել մրցանակներին։ Դե գիտեք, ես ձեզ ասեմ, այդ դժվարությունների մեջ էլ կար իր առավելությունը, վերջին հաշվով դա ինչպես անգլերեն ասում են challenge, դու եթե պատրաստված ես, այսինքն ուզում է մեկ բարիերը լինի, ուզում է երկու, ուզում է երեք, բոլորն է պետք է անցնես։ Ինչե երկուսը արդեն դժվարությամբ անցնում ես, երրորդը արդեն ավելի հեշտ է լինում։ Դե դժվարությունը պարզապես նրանում էր կանանում, որ քաշքշոցներ շատ, բայց այն ժամանակ կար ֆինանսավորում, այն ժամանակ կար կուլտուրային միության կողմից հովանավորություն և այլն, դա քիչ բան չէր։ Դա այսօր շատ ավելի հեշտացել է, ցանկացածը կարող է դիմում գրել և գնալ, բայց դա դեռ չի նշանակում, այդ պատրաստակամությունը և պատրաստված լինելը լիարժեք է։ Դրա համար միջալոց դրական կողմը սովետական շրջանին նրանում էր կանանում, որ հենց նման պատրաստված դերասանների միջոցով կամ արտիստների, երաժիշտների միջոցով, այսինքն սովետական դպրոցը մեծ անուն հանեց արտասահմանում, երբ որ արդեն մենք գալիս ենք, չէին ասում հայ կամ եւ այլն, այն ասում էին սովետական միություն, վեր ձերքերը բարձրացնում, ինչպես ձորքի արջև, զենքի արջև, այդպես էլ արվեստի արջև։ Դե այսօր բնականաբար ես իհարկե ինձ համարում սովետական շրջանի արվեստի ներկայացուցիչ, բայց բնականաբար հայ եւ ամեն տեղ գրվում եմ հայ եւ ամեն տեղ գրվում եմ Հայաստանից, Երևանից եւ այլն։ Եվ կարելի է ընդհատեմ, բոլորսը հիշում ենք սովետական շրջանում եւ դուք երգում եք Երևանի օպերայի բեմում եւ ձեր հետ շատ ուրիշները եւ մարդիկ իսկապես մեծ սիրով գալիս էին գոնե արվեստասեր հասարակությունը, գալիս էր օպերա եւ շփվում էր այդ մեծ արվեստի հետ, որտեղ կային հզոր ձայներ, որտեղ շատ հետաքրքիր ինչ կատարվեց, ասենք սովետական հետ շրջանում, որ մեր օպերային թատրոնից գնացիք ոչ միայն դուք, այլև Գեղամ Գրիգորյանը եւ Արաքս Մասուրյանը եւ շատ շատերը։ Դե գիտեք, ասեմ ձեզ, ոչինչ չի փոխվեց, ինչ որ կատարվեց օպերային թատրոնի հետ, կատարվեց ամբողջ երկրի հետ, ոչ մի տարբերություն։ Ինքը, այսինքն, ինքը հեղափոխությունը, այսպես ասենք, իր հետ բերեց իր արատները։ Ես չեմ հեռացել թատրոնից, ոչ է Գեղամ Գրիգորյանն է հեռացել թատրոնից, Արաքս Մասուրյանը պարզապես չհեռացավ, այլ ամուսնացավ եւ մեկնեց Ավստրալիա։ Մենք բոլորս էլ այստեղ ենք եւ միշտ կերկենք, դա խնդիր չէ։ Չեք կարծում, փաստորեն եթե իշխանությունները ցանկանան, ասենք ժամանակի ընթացքում հնարավոր չէ վերականգնել այն, ինչը որ գոնե ունեինք նախկինում եւ տեսնել բեմում ձեզ եւ Գեղամ Գրիգորյանը եւ մեր մյուս շատ ու շատ լավ երգիչներին, չէ՞ որ ի վերջո դժոհ ժողովուրդն է։ Դե մաքսիմ կառավարությունը կարող անել, այսինքն ֆինանսավորել, բայց միայն ֆինանսավորելով ոչինչ չի ստացվի։ Ոչինչ, այսինքն նոր ուժեր են պետք, նոր մտածողություն աշխարի, այսինքն տեմպից ետ չի մնալ, դա ահռելի աշխատանք է, ֆինանսավորելը ոչ թե միայն բեմադրության համար, այլ ամբողջ համակարգը բարձրացնելու համար, սկսած հրատարակությունից, վերջացած ռեկլամային ամբողջ նյութերից, ամբողջ աշխարհի հետ կապ ունենալով, նրանց ամսագրերը, թերթերը, որտեղ ինչ ներկայացումներ են գնում, ինչպիսի մոդա կա այսօր, դե իսկ դա էլի գիտական մոտեցում է գործին։ Այսինքն այն դժգոհությունը, որ կառավարությունը չի ֆինանսավորում մեր, ասենք, թատրոնները, դալին դրամատիկ թե օպերային, այդ գումարների դեպքում էլ շատ կարճ ժամանակում հնարավոր չէ ոտքի ընկնել, Արեք Վարդյան։
Եկեք ճշտենք։ Առաջին ես չգիտեմ ֆինանսավորումը թե չի ֆինանսավորում։ Ֆինանսավորումը, բայց երևի քիչ։ Քիչ, բա։ Իսկ քիչով դա պարզապես գոյատևման գումար է։ Դրանով ոչինչ չի կարելի անել։ Այսինքն, եթե 5 միլիոն դրամ փոխանցի դոլար, ասենք, փոխանցի մեկ ներկայացման համար, միևնույնի չի ստացվի այն, որը կարողանա դառնալ իրադարձություն համաշխարհային մակարդակով։ 5 միլիոնով հաստատ կստացի, որտեղ կարելի է միանգամից ներգրավել աշխարհի լավագույն ռեժիսորներին, դիրիժորներին եւ դերասաններին, ասենք, մեր մոտ պարզապես կարող է մնալ նվագախումբը եւ երգչախումբը։ Իհարկե կարելի է 5 միլիոնով հաստատ։ Դրսի ուժերով, դրսի ուժերով։ Անկամ 1 միլիոնով։ Մեր ուժերով մի 5 տարի է պետք ոչ թե 5 միլիոն։ Կամ 5 միլիոն օր։ Դուք մեր դրույթների ընթացքում ասացեք, որ նաև մենահամերգով եք ցանկացել հանդես գալ, որ գոնե այդպես մեր արվեստաբանությունը կոմպենսացնեք, սակայն դա էլ չստացավ, նաման այս տարի դուք ասում եք։ Այս տարի չստացվեց ժամանակի պատճառով, որտեղ սեղ մեր ժամանակս պետք է լի մեկնեի London Philharmonic-ի հետ, ունեի երկու համերգ, ինչու՞ բայց տարվա ընթացքում անպայման կաշխատեմ անել դա։ Իսկ այ մի համերգը, որ պատրաստել եք, ինչու՞ չկայացավ։ Եվ ժամանակին դրի էիք ցանկանում երկել։ Ես միշտ եմ երկրում, դրեմ երկում։ Այնտեղ պետք է աշխատել, իսկ այստեղ դրի երկել։ Բարդեղ, իսկ այստեղ եւ արտասահմանում փորձենք այդ տարբերությունը բարձր մեր ֆակտորի համար, ինչպես է վերաբերմունքը դեպի, ասենք, ձեր բնակարան, դեպի երկիչը, օպերան դեպի։ Գիտեք, շատ բարձր է վերաբերմունքը, զարմանալի ձևով։ Այսինքն ոչ թե քեզ մարդ ես զգում, ու ելիք հասարակ նորմալ վերաբերմունք, սիրալի, հենց այդ սիրալի նորմալ, այսինքն հասարակ վերաբերմունքը ամենաբարձրն է։ Որ ընդհանրենք օպերայի դիրեկտորը պայմանավորում է ասում ինձ աննով դիմի խնդրում, ոչ թե Mr. McKenzie, I'll just John։ Ես ամեն ներկայացումից առաջ պետք է շնորհավորի, այսինքն դառնում ես ընկերներ, դառնում եք թիմ։ Դա արտասահմանում իսկ այստեղ։ Այո, այստեղ չգիտեմ երկար ժամանակ չեմ աշխատել։ Դա այստեղ էլ ված չէր։ Դա չգիտեմ, դա ոչ թե ինչ-որ ղեկավարից է կախված, ընդհանուր մեր երևի մտածելակերպն է այդպես։ Մենք դեռ չենք եկել նրան, որպեսզի ավելի հասարակ ունենանք շփում, առնչություն եւ իրական լուրջ աշխատանք, որտեղ մեկ միս հետ կապ չունի։ Դուք երկել եք աշխարհի ամենախոշոր բեմերում, խաղացել եք ներկայացումներ, որը շատ ավելի բարդ է, ասենք, քան ամենահամերգները երևի թե։ Եվ այդ առումով, անսամբլի առումով, որտեղ է դուք ձեզ ավելի ազատ, ավելի լավ զգացել, որտեղ հասել եք արվեստի այն բարձունքին, որը դες համար շատ թանկ է հարազատ։ Դեն այդ հարցը, գիտեք, ինչպես ես կարող եմ ձևակերպել, որ ճիշտ ասած ամեն տեղ էլ շատ բարի միջավայր է տիրում, շատ, այսինքն, բոլորն են աշխատում, այն ժամանակ էլ չունեն մեկը մյուսին ինչ-որ խանգարել, ընդհակառակը ուզեն չուզեն պետք է իրար օգնեն, որովհետև ինքը ներկայացումը, բեմադրությունը այնքան ամուր է դրված, եթե մեկը մյուսին խանգարեց, այսինքն կփլվի ամբողջ։ Շատ քիչ դեպքեր են եղել, որ ինչ-որ նախանց կամ որևէ բան մեկը, դե իսերասու խոշոր դերասանը երբեք նախանց չի կարող ունենալ, միշտ էլ իր տեղը կճարի, կգտնի եւ իրեն ցույց կտա, դրա մասին խոսք չկա։ Դե կան, որ աստղեր էին իրենց ձևացնում, նման դեպքեր էլ կան, բայց մնացածը ծիծաղում էին նրանց վրա, ասում են՝ «Նա ի՞նչ աստղա»։ Իսկ այն, որ ցնցոտներով գալիս էին ամբողջ օրը աշխատում, փորձում են բեմի վրա ծույց են տան, ասում են՝ «Այս այ աստղ»։ Որտեվ բարեբախտաբար ես այնպեսի խոշոր ռեժիսորների հետ եմ աշխատել, որ եւ նրանցից եմ սովորել, եւ նրանց տեսակետն եմ տեսել, ում են նրանք աստղ համարում, ում ոչ։ Եվ կարող եք համոզված լինել, որ այն աստղերը, ովքեր իրոք այսօր կան, նրանք մեծ աշխատանքի միջոցով են հասել եւ իրոք արժանի են դրան, որովհետեւ եթե այսօր պատրաստի որևէ համերներ ենք տեսնում կամ ներկայացումներ, որ ցույց են տալիս հեռուստատեսությամբ, դա պարզապես պատրաստին է, իսկ այնինչ որ կատարվում է մինչև այդ, ինչ աշխատանք է կատարվում, ինչպիսի տառապանքներ են ապրում, դա չկա։ Իդեպ ես շատ կցանկանայի, որ մի օր վերցնեի Վեցը Սիրանոս մի ֆիլմ կա, ես ձեզ միջալեցրեցի ժամանակ ասեցի, BBC-ն նկարել էր, հայտնի աստղերի մասին, բեմի ետևում ինչպես են նրանք պատրաստում, ինչպես են դուրս գալիս եւ ինչ է տեղի ունենում բեմի վրա, հետո բեմից հետո եւ ովացիաները եւ նրանց կյանքը, դա շատ հետաքրքիր է, որտեղ պատմելով դա հնարավոր չէ։ Ավելի վեր նկարվում, թե գիտեիք։ Չէ, մենք գիտենք։ Դա բացառություն չի, մանայինք, որտեղ պայմանագիրը կնքվում էր, որ
խնդրում ենք, դրա համար չի վճարվում, բայց նկարահանում ենք, այո, դե ինչ կա որ դա նկարահանում էր Լոնդոնում, այո, Լոնդոնում, այո, Covent Garden-ում, եւ այսինքն սերիալը 6-ը սերիա է, միայն մեկ հոգի չի, երկու հոգի չի, տարբեր ներկայացումների, դե ներկայացումը որ նկարվեց մեր հետ, այսինքն որտեղ ես ընդգրկվեցի, դա Կարմենն էր, որտեղ եւ Դոմինգոն է երգում, եւ Դենիս Գրեյվսը, եւ հետաքրքիր միջադեպ եղավ այնտեղ, որտեղ այո, այսինքն օպերայում կար, դե բոլորն երևի գիտեն, որտեղ խոսեն այս Կամիլոյի հետ Մարտեն Չումեն Կարմենի համար, եւ Կարմենը պետք է գա, որպեսզի բաժանի նրանց, իսկ Կարմենը չկար հենց այդ ժամանակ, իսկ այդ ժամանակ միևնույն ժամանակ դուրս է Covent Garden-ում մեծ հսկայական էկրանը կախված եւ 20,000 հոգի մոտավորապես նայում էին ներկայացումը, բայց պարզվեց, որ այնքան շատ լարեր կային, Կարմեն վազելուց ոտը կպել էր եւ ընկել էր այնտեղ, լավը չէր ուշագնացի եղել, ինչևիցե վերջում ենք հասցրել այդ գան, մի խոսքով ուզում եմ ասել, դավ կլներ նման բանը մեկ անգամ նայել, որովհետեւ դե շատ ֆիլմեր կան անգամ ֆիլմի դերասանների մասին, որ նրանց կյանքն էլ ոչ ոք չի գիտի, պատրաստին են տեսնում, բայց չգիտեն ինչ աշխատանքներ ու չարչարանքներ են հասնում դրան, ապսոս որ այդ ֆիլմը այժմ չեն կարող ստալ։ Ես կուզեի շարունակենք մեր խոսակցությունը աստղերի մասին, դուք երկել եք շատ-շատերի հետ, նոր նշեցիք, ավելացնեմ Պավարոտի եւ այլն, այլն, եւ ընդհանրապես ժողովուրդը այսպես կարծես թե մի տեսակ աստվածացնում է նրանց, այլ ձև է պատկերացնում աստղերին նրանց կյանքը, ասենք միայն արտաքին կողմը փայլն է տեսնում այն ինչ կատարվում է բեմում, սակայն դրա հետևում կանգնած այդ ծանր աշխատանքը եւ այլը, որ կա, ինչպես է անդրադառնում այդ ճանաչված երկչի վրա, երբ որ նա արդեն մի բարձության է հասել, ինչպես է այդ աստղի կյանքը այսպես, դա ասեմ ձեզ նկատմնալով նաեւ ձեր այդ առողջացուցիչ բոլոր իրական աստղերը շատ հասարակ պարզ մարդիկ են եւ պահում են իրենց այնպես, այսինքն կարծես նա լինի, դու լինես նա, շատ հասարակ նորմալ մարդիկ են, ինտելեկտուալ զարգացած, ջիգարով, ինչպես ասում ենք մենք, եւ շատ են հոգնում, որովհետեւ եւ ինտերվյուներ, եւ քաշքշոց, եւ այստեղ, եւ թռիչքներ, խտացած շատ ծրագիր չեն հասցնում հանգստանալ, եւ աստվածաշնչյանի երբեմն հոգնածության կամ հիվանդության պատճառով ներկայացումներ են հանվում, դա էլի ինչ-որ տեղ հոգեկան ապրումներ են, մի խոսքով հեշտ չի, ես չէի ցանկանա օրինակ, բայց որ ինքներդ խաղում եք 2-3 ժամ ներկայացումա եւ հոգնում եք, եւ ինչ ամեն օր ենք մենք խաղում, նույն ներկայացումը ինչ-որ փորձեր եւ 2 անգամ ավել, ինչի՞ դա արդեն սովորական է դառնում, այդ ֆիզիկական սովորական է դառնում, հետո երբ որ չես խաղում արդեն չգիտես ինչ անես, ասում ես բայց եթե գալու մի քիչ հանգստանամ եւ այլն, ասում եմ 2-3 օր ես սկսում ամբողջ բարմիդ քորգան իման պետք է անել, մեզանում վերջին տարիներին նաեւ մի տենդենց է նկարում եւ նկատվում, երբ ասենք շատ լինի դա էստրադայում, թե ասենք օպերայի նկարում, թե ինքնաբես այլ ոլորտում մշակույթի, երբ մեր երկիջ եկչուհիները, ասենք դերասանները գնում են արտասահման եւ այնտեղ ելույթներ ունենալով, որ ասենք լայն արձագանք չի ստանում, ասենք հայկական ինչ-որ թաղամասերում եւ այլն, նալով գալիս այստեղ ներկայացնում, որ շատ մեծ հաջողության հասան, ասենք Փարիզում, Նյու Յորքում եւ այլն, այլն, իսկական այդպիսի աստղեր մենք ունենք, եւ չէ, նման դեպքում ես կցանկանայի արդեն ձեզ պատկերացնել, եթե նման մարդիկ իսկապես լայն արձագանք ստանան, ինչ պետք է ասեն հետո, իսկ ես դες կասեմ, դա շատ պարզ բացատրելի բան է, նրանք ուզում են դառնալ, միգուցե իրենց մեջ երում է այդ տաղանդը, կա դեռ չեն հասել, շտապում են եւ ուզում են անպայման շուտ ներկայանան, տեսեք ես արդեն հասել եմ, բայց ժամանակը գա եւ կհասնեն, դա այդքան շուտ չի լինում, մեկ անգամից չի լինում ոչինչ, օրինակ ես երբ որ այսպես վերցնենք, մոտավորապես 20 տարվա իմ աշխատանքի ընթացքում մեկ անգամ աշխարհը ֆռացի, հիմա երկրորդ անգամ անպայման էլի պետք է ֆռամ, որպեսզի նոր հաստատեմ, իսկ մեկ հաստատվելը կա եւ երկրորդ անգամը պետք է, հետո մի անգամ միգուցե եւ երրորդ անգամ, իսկ դա արդեն վերջնականը վերջացավ, գոնե 2 անգամ, ես չեմ ասում որ որևէ թատրոններում կարող է տարվա ընթացքում 3-4 անգամ երկես այս տարի, ամբողջ աշխարհի մասին է, բոլոր թատրոնները պետք է հասցնես լցնել, նարո մեզ ու մամի
Երկիշները շատ են վախենում, որ դայնը կորցնեն, հատուկ խնամում են, վերաբերվում են դրան, դիետաներ են պահում, դուք ինչպես եք ձեր դայնին վերաբերվում? Ես սովորական ինչպես ապրում եմ, ոչ մի դիետա չունեմ հատուկ, դեր դիետա ձայնը չի, հիմնականը ձայնը տեխնիկան է, այսինքն քո վարպետությունը։ Այսինքն չեն խմում, չեն ծխում, նաև մտածելով, որ դա էլ է ազդում, այո։ Չի, դա այն ինչ է, գիտեք, ամեն ինչ եթե չափավոր է արվում, երբեք վնաս չի տա, երբեք վնաս չի, դե ծխելը միշտ էլ չի կարելի, խմելը երբեք կարելի, այսինքն երբեմն կարելի։ Բարձր նաև օպերային երկիշների մոտ մի այլ պրոբլեմ կա, որ ասենք տարիների ընթացքում, երբ ասենք դրամատիկ դերասանը ավելի է սկսում թափավաքել, չէ՞, կուտակելով իր փորձը եւ այլն, իր էներգիան, խաղում է օպերային երկիշը տարիների ընթացքում, ասենք մի տարեկից հետո սկսում է կորցնել ձայնը, եւ այսօր մենք գիտենք դեպքեր, երբ մարդիկ բավական մեծ տարիքում լուրջ համերգ են փորձում տալ եւ շատ ծիծաղելի վիճակի մեջ են ընկնում։ Դա ուրեմն իրենց սուբյեկտիվ տեսակետից է, այսինքն ես չեմ ուզում 100%-ով ձեր ասել, որովհետև միգուցե դեռ մի 10 տարի կակ ձեզ մինիմում պետք է երգեմ, իսկ երբ որ ինձ զգամ, որ ձայնս արդեն մի քիչ ճոճվում է կամ առողջականը ցան չի, ես դուրս կգամ, ինչի՞ համար էս ծիծաղելու առարկա դառնամ։ Դե վերջին հաշվում մեր մոտ միշտ էլ կա այդ թեզը, պարզապես չգիտեմ ով է դրան լրջորեն մոտենում, ավելով 20 տարի շուտ հեռանալ բեմից, քան թե 5 րոպե ուշ, որ քեզ հիշեն, ինչպես դու կաս։ Իսկ ինչ վերաբերվում է պահելուն, բա իհարկե, երբ որ դեք պատկերացրեք այն ռեժիմը, երբ որ աշխատում է դերասանը, եթե այդ ռեժիմի մեջ է, արդեն սուտ է, ինքը մեքենան անգամ տակածած ու պատրաստ է, որ կոկորդ պահի, ինչ որ չմրսի, կամ սա, կամ նա, ես երկիշներ այն դուրսնել եմ տեսել, հետը խոսում ես ինքը սենց բախերում է, հեռու է գնում, որ հանկարծ միգուցե մարտես գրիպես հիվանդ կամ ինֆեկցիա չլինի, բա բեմի վրա նույն պատմությունն է լինում, դա այդ այն չէ ծիծաղելի, երկմեջ ինքը փախնում է, որ գլուխ ուրիշ տեղ է շուռ տալիս, Ալեքսանդր Ագաչեվ, այդ ծիծաղում է ինքը միշտ, ես պատկերացնում եմ, թե ուրեմն հակագազով բանը մնացնում ինքնաթիռը, թե ամենավտանգավոր տեղը ինքնաթիռն է, դե կանդիցիոնի վրա աշխատում է, ինչ ինֆեկցիա ասես կարող է հիվանդանալ, ինչերից է, չէ, ամենակարևորը հետևել քո ամբողջ, եթե երբ որ ընդհանուր մեքենան է աշխատում և Եվ ձայնը, եւ գլուխը, եւ թոքերը, եւ ամեն ինչ, եւ ոտքը, եւ հոգնում ես, եւ քրտնում ես, ոչինչ չի լինի։ Շատ երկիշներ զբաղվում են նաեւ բիզնեսով, ասենք հաշվառներով, նաեւ հետագա միջով։ Շատ ինչ, համարա բոլորը, բիզնեսը որն է, ինքը երկեթողությունն էլ է բիզնեսը։ Քեզ են առնում ծախում, դու էլ ուրիշ բանով ես զբաղվում։ Իսկ դուք ունեք ինչ որ նախաստություններ, ասենք։ Ես բիզնես շատ եմ սիրում, եւ բիզնեսի մեջ տեսնում եմ արվեստ, այսինքն բիզնես ոչ թե առևտուր, այս ստեղծագործական աշխատանքը, ինչպես ձևակերպել ֆիրման, ինչպես ներկայացնել, ինչպես դրան հասնել։ Դե շատերը երևի գիտեն, որ ես գորգ արվեստով եմ զբաղվում եւ գոբելնագործությամբ, հիմներ եմ ֆիրմա, եւ հիմնականում 7 տարի մոտավորապես լաբորատոր ձևով գիտականորեն մոտենալով գործին 7 տարի աշխատեցինք, եւ ունենք այսօր չքնաղ շուկա եւ դուրսը, այսինքն հասանք մեր ուզածին, այսօր արդեն կարող ենք արտադրության մասին մտածել։ Ժամացը տեսեք, դա էլ այդքան հեշտ չի, ուրիշները երևի դժվար 7 տարի սպասեին, քրտաջան, ուսումնասիրել էին մարքեթինգը եւ այլն աշխարհը, որ դու կարողանաս մնաց այդ ոտ մեկնես եւ հաղթող լինես, քեսը պարտանան դրանով։ Հայկական գորգարվեստը եւ այլն արտասահմանում արդեն մեծ պահանջարկ ունի, այո։ Այո, դուք նաեւ հոբի ունեք, գիտեմ, միգուցե գնանք եւ հոբիներ շատ ունեմ, հա, դա մեկով չենք բավարարվի, կարող եք դիտել ինչ խոս Porten gnata, khntem. Foto. Ինչ նախադրություն եք, ինչ եք սիրում, գիտեմ որ շատ կոլեկցիաներ ունեք։ Դե գիտեք, եթե ճիշտ ասեմ, ասեմ, ես մի շատ հիմար բնավորություն եմ, բայց դրա մեջ կա մի շատ կարևոր բան, որը ֆանատիզմի չի հասնում։ Ես շատ եմ սիրում սառը զենք, որի մեջ տեսնեմ իր պատմությունը։ Հետո վերջերս սկսեցի արդեն հավաքել որոշ զենքեր, որոնք ֆիլմերից են վերցրած, դե չգիտեմ դուք տեսաք թե չեմ, ես սենյակում կար Կոնեն վարույթերից, դե այստեղ շատ քիչ են, հիմնականը ես դեռ այստեղ չեմ բերել, դաշունների տարբեր, այո, դաշունների եւ թերերի, եւ հին եւ նոր եւ մեր ստեղծագործած։ Ես անգամ ինքսել եմ գծել որոշ թերեր, այսինքն ես շատ էի ուզում դիցաբանական մեթերեր եւ հերալդիկաներ ուսումնասիրելով, դա կարելի է թուրք կետակին օրինակ ստեղծել անել, որպես սուվենիր, ինչ պատկ լինի։
դարբինը մանեք էր, հերազիկաներն ենք ուսումնասիրել, ինչպես դա անենք, վերջնաշով դա հետո լեգենդար թրեր կան, մի խոսքով, հետաքրքիր է։ Իսկ այստեղ կան նաև ծխամորդներ, այո՞։ Այո, ծխամորդները կան, ճիշտ է։ Մի փոքր պատմեք, խնդրում, հետաքրքիր է այս ծխամորդներն ինչ պատմություն ունեն։ Մեր ֆիրման, այսինքն, բացի նրանց, որ գորգեր ու գոբելեններ էին, այսինքն ուսումնասիրում, ես հետո շատ էի սիրում ծխամուրջ և ինքս էլ սկսեցի գծել և գտա լավ վարպետների և մենք ուրեմն ծխամուրջի արտադրության պես զբաղվեցինք և այսինքն հասանք լավ, այսինքն արդյունքների, որը Լոնդոնում օրինակ ուզեցին Դավիդով խանութը վաճառելու և Ավստրալիայում, բայց տևեց ընդամենը 1 տարի և ես այդ գործը փակեցի, որովհետև և համբերությունս չէր արդեն, մտեմ շատ դանդաղ վաճառվող բաներ, ես ինձ հետաքրքիր էր այս սպորտիվ մոտեցումը, որ ես կկարողանամ արդյոք եվրոպական ապրանքի հասնեմ մեր մոտ։ Եվ նախընտրեցի սա, եւ հասանք։ Վերջ, մնացածը մնաց արդեն հիշողություն եւ կոլեկցիա։ Նույնը ուզում էի սառազանքի հետաքրքիր այսքան էքսպոնատներ անեի, դե մի քիչ արեցինք եւ էլի հանգստացա, այսինքն վատն է, որ ես տարբեր տեսակի կարեկցիա ունեմ, շախմատի կոլեկցիաներ եմ սիրում։ Ունեմ նա այստեղ չկան, 15-20 կոլեկցիա ունեմ տարբեր, այսինքն կենթանակերպերով եւ այլն, որը դե հետաքրքիր է, սիրում եմ ինքս շախմատը։ Եվ համեր մեջը պատմությունը կա, այդ երկրի զորքերը կան, այդ երկրի կերպարները կան, դա հետաքրքիր է։ Ամենակարևորն է, որ ժամանակին կարողանում եմ կանգնել, այսինքն ֆանատիզմի չեմ հասնում, որովհետև կոլեկցիոներները ունեն հիվանդություն, նրանք անպայման, այսինքն ամեն ինչ, այսինքն ծախեն վերջի շապիկներ, բայց ինչ որ մի բան պետք է գնեն։ Չէ, ես այդ մեկը չունեմ, այդ կողմից ես այսինքն սիրում եք շրջապատվածներին գեղեցիկ իրերով։ Ինչու՞ չէ։ Իհարկե։ Դա միշտ արվեստագետի համար այդ գեղեցիկ պատկերները պետք են, չէ՞, ասենք նախկինում ասում են, որ արվեստագետը պետք է լինի սովորած խորթային միտքն, այդպիսի ստերեոտիպ կա։ Չէ, դա հիմարություն է, դա իհարկե։ Դա հիմարություն է։ Արվեստագետը ինչքան ապահովված լինի, որ չմտածի հացի մասին, պաների մասին, ինչ-որ քաշքշոցի մասին, նա իր ամբողջ ժամանակը, ոսկե ժամանակը կտա իրոք արվեստին։ Եվ ինչքան նյութ ունենա, քանդակագործ ինչքան կա, նկարիչ ինչքան նյութ ունենա, ավելի շատ կնկարի, նա ավելի պերջ գործեր կարի, ինչի մասն է խոսքը, եթե չունի, չեղածից մի բան ստեղծում է, հետո ինքը կենսագրությամբ արդեն տարապելով տեսնում են հանճարյալ գործը, և ինքը իր կենսագրությունը դառնում է, այսինքն տարապած, զոհված կենսագրությունը դառնում է, չգիտեմ ինչու, ռեկլամ իր նկարների համար, հետո որը գնահատում է, բայց ոչ է գնվում է։ Ես չեմ ուզում Վան Գոգի ուրեմն ֆորմուլան վերցնել, բայց մեր մոտ այդ Վան Գոգն է պարզ է, չկան, բայց պոտենցիալ նման մարդիկ, որ կեսից հատվում են, կամ դեպրեսիաների մեջ են ընկնում և օգնող չկա, կարող է, ոգի տողներ շատ կան, կողք կնստենք, խմենք, հեվ կան, հետո կթողնենք, կլեկենք կգնա, նա էլ մենակ մնա, ինչևից է, բայց դա բոհեմյան կյանքը չի, դա պարզապես այն տառապանքն է, որը ամեն արվեստագետ անկախ նրանց ուզում է ամենապերճության մեջ լինի, միևնույն է, կտառապի, դա բնությունն է, դա փոխել չես կարող։ Շատ լավ, նանք շարունակենք մեր զրույցը։ Այս վերջին տարիներին ինչպիսին եք տեսնում Հայաստանը, ինչ փոփոխություններ կան։ Կան փոփոխություններ, կան եւ լավ փոփոխություններ, իսկ վատը նաեւ որ մնացել են այն տեղում։ Որ ասեմ, փլուզվել է, չէ, եւ արդեն մնացել են այն տեղում, արդեն փլուզում է։ Իսկ եթե որևէ բան փլուզում է, կարելի է վերակառուցել, միգուցե լավ որ փլուզվել է, ոչ թե երկար շարժի, այսինքն միջոցով, այլ մի փլուզում կա, որ ինձ ցավ է պատճառում, դա մեր ժողովրդի հոգեբանական փլուզումն է, եթե առաջ հավատք կար և մարդկանց մեջ պարտքեշտություն և ազնվություն կար, դա գերակշռող ուժն էր, այսօր մի քիչ արդեն ոչ թե պրովոկացիա արեց այս կյանքը, որ կապիտալիստական մոտեցումը մարդկանց ներքին աշխարհը դուրս բերեց, ոչ, պարզապես ինքը կյանքը աշխարհի հետ, երբ որ սկսեցինք մենք ոտք մեկնել, հասկացանք մենք չենք կարող, և հասկացանք, որ մենք դեռ շատ բան պետք է անենք, որպեսզի հավասարվենք։ Եվ շատ բան կա, որ պետք էլ չի հավասարվել։ Շատ բաներ կա, որ ֆորմուլաներ մեր մոտ ղեկավարության մեջ սկսած լինի, դա հարկային տեսչությունից վերցած վերցրած արտաքին կամ ներքին քաղաքականությունից վերցնում են ինչ-որ ֆորմուլաներ դրսի կամ ներսի։ Պետք է ինքը իրեն զարգանա, ինքը իր ձևով։ Տեսեք, հասարակ մի բան եմ ուզում ասել, երեկ Լևոն Տեր-Պետրոսյանն էր, հետո Քոչարյան, Վաղը Պողոս Պետրոսյան, միսօր են միսը, այսօր մեծ արում ենք, Վաղը պախարակում ենք, հետո են միսօր էլի մեծ արում ենք, հետո են միսօրը պախարակում ենք,
Բայց եթե հաշվի չենք առնում, որ ամեն մի նախագահ իր լուման դրել է, եթե հաշվի չենք առնում նրանց դժվարությունները, ես չեմ գովում կառավարությունը, ինչպես հասկանում եք, եւ ոչ քաղաքագետ եմ, ոչ քաղաքականության մեջ եմ խառնում եւ չեմ էլ սիրում դա, եւ կյանքում ոսկի ժամանակը չէի վատնել դրան, բայց հարցը նրանում է, որ ինքը ժողովուրդը պետք է ինքն իրեն շատ ավելի դիրություն անի, այսակ ցանկանային շատ ավելի պետք է խելամիտ լինի եւ հույսը չդնի ղեկավարության վրա։ Չնայած գիտեմ, որ մտովի հույսը չի դնում, բայց հուսով միևնույնը մնում է։